959 թվական, Ուրալյան լեռներ։ Ինը փորձառու արշավականներ կանգնեցնում են իրենց վրանը մեռյալների լեռան լանջին։ Նրանք այլևս տուն չեն վերադառնա։ Երբ փրկարարները գտան վրանը, այն պատռված էր ներսից։ Կարծես նրանք փորձում էին ամեն գնով փախչել ինչ-որ բանից։ Արշավականների մարմինները գտան վրանից հարյուրավոր մետրեր հեռու, կիսամերկ, առանց կոշիկների, -30 աստիճան ցրտին։ Բայց ամենասարսափելին փորձաքննության արդյունքներն էին։ Ոմանց կողոսկրերը ջարդված էին այնպիսի ուժով, որը հավասար է մեքենայի հարվածի, բայց մաշկի վրա ոչ մի կապտուկ չկար։ Ի՞նչը կարող էր ստիպել մարդուն ներսից պատռել վրանը և վազել դեպի անխուսափելի մահը։ Ինֆրաձայն գաղտնի զենքի փորձարկում, թե բնության անբացատրելի ուժ։ Գործը փակվեց անհաղթահարելի տարերային ուժի ձևակերպմամբ, բայց հարցը մնում է բաց. ի՞նչ տեսան նրանք այդ գիշեր։